Վերջերս ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանի հրավերով Գյումրիում էր տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը, Գյումրու ավտոկայարանի վիճակին ծանոթանալու նպատակով։ Նախարարը տեղում համոզվեց, որ հայ ավտոկայարանի Գյումրու մասնաճյուղի նոր շենք ունենալու մասին պատգամավորի մտահոգությունն ու առաջարկն առաջնային են։ Մինչ նոր շենքի հարցը լուծել, ավտոկայարանում արդեն խնդրի լուծման դրական փոփոխություն է նկատվում։ Սկսել են կենցաղավարության տարրական պահանջները բարելավելուց։ Նախարարի անձնական միջոցներով հիմնանորոգվում են ավտոկայարանի սանհանգույցները։ Մարտուն Գրիգորյանը շինարարի հետ հանդիպելիս քննարկեց շինաշխատանքների մանրամասները։ Այդ ժոլուբն է քիչ ընտակ բան տրվեցվի, ժեշտ տրվեցվի առաջ կա, որ հենց պատին չլծեք, քիչ ընտուս գոդները պետք է ավելցվի, որ կա առաջ։ Ծավալը քաշենք, նես է ծավալը, ես ուրեմն մեջը։ Այս պահին Գյումրու ավտոկայարանում ակտիվ շինարարական աշխատանքներ են ընթանում, դրանք կավարտվեն առաջիկա երկու շաբաթվա ընթացքում։ Փոփոխությունների մեկնարկը տրված է, գերատեսչություն ու շահագրգիռ մյուս կողմերը փնտրում են ներդրողներ Գյումրիում ավտոկայարանի նոր կառույց ունենալու համար։